Վերջին 10 տարիներին Արտաշես Գեղամյանը տարեկան 1 գիրք է գրում, ավելի ճիշտ ամբողջ տարին հոդվածներ է գրում, ելույթներ ունենում ու հարցազրույցներ տալիս, իսկ տարեվերջին ամփոփում է դրան գրքի տեսքով։ Այսօր կառավարության ընդունելությունների տանը նրա աշխատանքների ամփոփման 8-րդ և 9-րդ հատորների շնորհանդեսներ։ 2010-ի հրատարակությունը ապագային ընդառաջ է կոչվում, իսկ 2011-ինը ցույց տալիս ապագայի տեղը Եվրասիական միության կազմում։ Հեղինակն ասում է, որ քաղաքական թեմաներով իր գրքերը նախատեսված են ընթերցողների լայն շրջանակի համար։ Այս կերպ հասարակական քաղաքական գործիչը փորձում է իր և իր գործընկերների խոհերն ու մտորումները դարձնել քննարկման առարկա։ Աշխարհը թևակոխել է լրջագույն աշխարհաքաղաքական փոփոխությունների ոլորտ, և այդ փոփոխությունների ժամանակ առավել խոցելի կարող են դառնալ փոքր պետությունները, հատկապես այն պետությունները, որոնք բուրըն աշխարհաքաղաքական զարգացումների կիզակետում են հայտնվել։ Արտաշես Գեղամյանն անհանգստացած է, վտանգավոր զարգացումներ են ընթանում Սիրիայում և Իրանի Իսլամական Հանրապետությունում։ Հայաստանի պես փոքրիկ պետությունը պետք է ճիշտ կողմ նրոշվի, չկորցնի դարավոր բարեկամներին, շարունակի զարգացնել ռազմավարական հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության ու Վրաստանի հետ, չխորշի նաև Եվրամիության անդամ երկրներից ու Միացյալ Նահանգներից։ Իր այս գաղափարները Գեղամյանն այսօր հնարավորություններ ներկայացնելու ոչ միայն դիվանագիտական կորպուսին, քաղաքական, մշակութային ու հասարակական գործիչներին, այլև Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին, նախագահ շնորհանդեսի պատվավոր հյուրներ։ ԵրՊՄ-ին դիմադիր Գեղամյանն իր դիրքորոշումը փոխել է 2008-ից, երբ հասկացել է, իր կուսակցությունն ամենահայրենասերը չէ, իսկ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի վարած քաղաքականության տեսլականը ամենամոտն է իր պատկերացրած ապագային։ 2008 թվականից ինչ գրել եմ, իշխանությունները սատարել են, որ հրապարակվի, հեռուստա եթեր են տվել։ Մեր կուսակցությունը շատ բարձր է դասում երկրի նախագահին, որտեղ դա իրենից է գալիս և իրենով է պայմանավորված։ Արտաշես Գեղամյանը դեռևս գրում է միայն քաղաքական թեմաներով, բայց չի բացառում, որ մի օր կփորձի իր ուժերը նաև այլ ժանրում, միայն թե թոշակի անցնելուց հետո։ Դա կլինի ոչ մոտ ապագայում։ Գեղամյանը պատրաստվում է մասնակցել առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակով առաջադրվելու մասին շշուկները չհերքեց, բայց նաև չհաստատեց, փոխարենը ընդգծեց, որպես հավատարիմ զինվոր կվարվի այնպես, ինչպես կպատվիրի երկրի գերագույն հրամանատարը։